Ինքն շորը ինչ վատ շոր ա։ Ես պիտի գնամ մի հատ վերջի զանգի համար 40-50 հազար դրամ տամ շոր ա։ Տեմ քրոջդ շորն ա, հաքի։ Նորմալ շոր ա։ Սովորեք, ամեն ինչին պիտի փող ծախսենք։ Այսինքն ես տանգո չեմ ուզում իր հետ պարեմ, ինչ ա եղել։ 11 տարի սովորեցիք, հիմի վերջի զանգի չեք ուզում տանգո պարեք իրար հետ։ Հիչ եք շպրտել իրար վրա։ Վերջի պահ եկավ, իրար միս կերաք։ Սանո ջան, ես այնքան ներվայնացա արդեն այդ վերջի զանգի թեմանից այս տեղս ա հասել։ Էնի շորը չի ուզում հագնի, նա նրա հետ տանգո չի ուզում պարի, ես չգիտեմ էս ինչ ա։ Անենք ավել լավ էր, գնա երեխուն վերցնեին մի տեղ գնայինք, այդ դասատուի նվերը մի հատ սիմվոլիկ բան կառնեինք, կտայինք։ Արմին, հասկանում եմ, երկուսն էլ կոտոշավոր են, դու քո երեխու հետ խոսա, ես իմ երեխու հետ կխոսամ։ Հասկանում եմ, որ դուք ծնող կոմիտեն եք, ամեն ինչը դուք եք անելու, բայց այդ գումարային մասը կարայինք մի քիչ թեթև անեինք, էլի, ու չեմ հասկանում, ասենք, վերջի զանգի օրվա հետ ինչ կապ ունի վարագույր առնելը։ Դու գիտես, ես թազա եմ առնելու շոր, ես չեմ առնելու։ Հենա քրոջ վերջի զանգի շորն։ Խես հմիստ է, այս բուգս ես է եկել, բուգս ես քերթում, խես անում տենց բան։ Փող ես տվել, որ ես քո համար շոր առնեմ։ Քրոջդ վերջի զանգի շորը կհագնես։ 2003 թվի վերջի զանգի շորն է, ինչ վատ ա։ Հենա, փողն է փող, հագնում եք, հիմա էլ դու հագ, ինչ վատ ա։ Մենք ոչ մեկին բան չունենք ցույց տալու։